Եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ турկական ցորցակալ եւ 97-98 թվականներին եթե Հայաստանը եկավարեր ին թուրկական ցորցակալներ, ամենամեծ ծառայությունը որ նրանք կարող էին մատուցել Ադրբեջանի Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս ցողելն է։ Երաշխիք տալով որ նրանք ներքուստ Ղարաբաղը համարում են Ադրբեջանի մաս։ Եթե եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ турքական ցորցակալ, այո, նրա օրոք Հայաստանի խորհրդարանում կգնդակահարեին Վազգեն Սարգսյանին եւ եւ Կարեն Դեմիրճյանին, որովհետեւ ում եթե ոչ թուրքական ցորցակալի օրոք կարող էր ցորցակալներ օրոք, եթե ազգային անվտանգության ծառայությունը 1999 թվականին ղեկավարվեր թուրքական ցորցակալի կողմից, այո, կգնդակահարեին խորհրդարանում Հայաստանի Արցախյան հարցանակին եւ Հայաստանը արցունաբերական երկիր դարձած առաջնորդին։ Այո, դա կարող է տեղի ունենալ մի պայմաններում, եթե նրանց անվտանգությունը պահպանված լիներ թուրքական ցորակալների կողմից։ Էլ չեմ ասում։ Որ 1998 թվականին իշխանության հասնելով քոչարյան Սարգսյան զույգը դավաճանություն էր համարում Ղարաբաղի հարցը փուլային եղանակով լուծելու հնարավորությունը նույնիսկ դա քննարկելը։ Միջդեռ 2018 թվականի դրությամբ Սեղանին ըեղել բանակցային միփաթ է, որը վերնագրված է այսպես. Դեկլարացիա о первом этапе и о дальнейших шагах Nagorno Karabakh-skm uregulirovani. 98 թվականին նրանք համարում էին, որ Ղարաբաղի հարցը չի կարող փուլային տարբերակով լուծվել։ Ձեւ նրանց գործն գործունեության արդյունքում մենք հասանք մի կետի, որտեղ սեղանին դրված է դեկլարացիա՝ Պերվո մետապեյ օդանե շխագահ Ղարաբաղ-սկմ ուրեգուլիրովենի։ դիվ որտեղ է հետեւությունը որտեղ է եզրակացությունը որտեղ է վճիրը որ այո կոչարան սարգսյան զույքը 1998 թվականին Ղարաբաղի հարցը օկտագորցելով Իշխանության հաստնելու համար 20 տարվա ընթացքում տանուլ է տվել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, Արցախյան պատերազմوں տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր ձերկանքները տանուլ են տվել, խորդել են մանրել են բադեն-բադեններում, հունական կրղզիներում առանձնատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում հյուրանոցներ ու առանձնատներ կառուցելով ու ձերբերելով տանունեն տվել դիվանագիտության դաշտում տանունեն տվել բանակաշինության դաշտում ոտի վրա բանակի կենացը խմելով զինվորի հացը գողանալով տանունեն տվել յենթակառուցվածքների եւ ընդհանրապես պետության զարգացման հարցում ցայ 2017 թվականին արված վերլուծություն է 2007 թվականին արված վերլուծությունը ֆինանսավորված այն ժամանակ գործած իշխանությունների կողմից ցիսան դիմությունը չի ֆինանսավորի սա իշխանությունն է ֆինանսավորի ըստ այդմ քրիտիկական երնթակառուցվածքների զարգացման տեսակարար քշրով հայաստանի հարապետությունը պայմանական միավորներով 10 մեկ հաշվով զիջել է Ադրբեջանին դեռ 2017 թվականը սա իշխանական ֆինանսավորման արված վերլուծություն է ըndորում այս հաշվարկի մեջ հաշվի են առնවած էլեկտրոէներգետիկ համակարգը տրանսպորտը եւ սպառազինությունը եթե սրանք ներառեն այս հարաբերակցությունը կլիներ 20 1 հաջորդը Ոզում եմ այս վերլուծությունից եւս մի անդրադարձ արնել։ Հա, այլի նույն վերլուծություն։ Հայաստանի Հանրապետությունում ռազմամարտունաբերական համակարգը սկսեց ձևավորվել մեն 2016 թվականի ապրիլից։ Այդ ժամանակեր որ օրենսդրությունը ընդունվեց, ինստիտուցիոնալ տեսք ստրվեց։ Ադրբեջանից 11 տարի ուշացում։ Գառուցվածքային կա առոմով ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտը նախարական մակարդակով մակա Հայաստանում կազմավորվել է միայն 2016 թվականին, հաստ Ադրբեջանից 12 տարի ուշացումով։ Բարձր տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում՝ ի տարբերություն Ադրբեջանի, նախարական մակարդակով մակա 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 2017 թվականին տակավ ին ձևավորված չէր, ինչդեռ Ադրբեջանին 13 տարի առաջ այդ ոլորտում նախարություններ ձևավորված։ Եվ 2017 թվականին Ադրբեջանը ուներ երկա, երկրի ուղի ծրում երեք արբանյակ, որոնցից մեկը հետախոզական, որը գնել էր։ Այո, Ադրբեջանը հետախոզական արբանյակեր գնում, իսկ Հայաստանի իշխանությունները գնում էին հողամասեր հունական կղզիներում եվրոպաներում ընդ էլ որտեղ հնարավոր է եւ ուրեմն պետք է արձանագրել արձանագրել որ մենք թե ասենք որ այո նրանք տանուլ են տվել պետության ինստիտուցիոնալ կայացման հարցում պետությունը վերածելով մի մաֆիոզ կառույցի որը խամում է հայաստանի կենսական միջոցները ու այդ մաֆիոզ կառույցները ոչ թե այսօր իրենց շոշափուկները ունեն ամենուր։ Սկսած դատական համակարգից, վերջածած ցավոք սրտի, ոչ մի անգամ մենք տեսանք դրա կոնկրետ երևույթները զինված ուժերով։ Ու մենք պետք է արձանագրենք, որ մենք կրիվ ենք տվել անդեմ այդ 20-ամյա դավաճանության, անդեմ այդ 20-ամյա կապիտուլացիայի։ Բայց նույնիսկ ցուն կրվի եւ պատերազմի ժամանակ նրանք պաշտպանել են իրենց ապարտությունը։ Մեր հասցեին հնարավորինս բարձր գොරալով դավաճան, որ իրենց դավաճանությունը խողարկեն։ Մեր հասցեին հնարավորինս բարձր գොරալով կապիտուլյант, որ իրենց կապիտուլացայից ուշադրությունը շեղեն։ Կապիտուլյանտը դուք եք դավաճանը առավել եւս ասում եմ 20 տարի հայաստանը թալանած իշխат էլիտա է իսկ մենք ամեն օր երբեմն կենաց մահու կռիվենք տվել ձեր կապիտուլյացիայի եւ դավաճանության դեմ եւ ուզում եմ այդ բարձր ամբիոնից հայտարարել որ շարունակելու ենք մեր պայքարը մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ հզոր երջանիկ հայաստանի ու մենք հիմա հենց հիմա Հայաստանի հարապետության ժողովրդին Հայաստանում Արցախում եւ Սփյուռքում ասում ենք ուղեր Սիրելի ժողովուրդ